Բարև ձեզ հետ Էման է, հրավիրում եմ լսել իմ ալիքի կյանքից վերցվածի նոր հեղինակային պատմությունը։ Ես անցնում էի փողոցը նվերներով ձեռքիս, գնում էի նրանց տուն։ Հարվածը շատ ուժեղ էր։ Աչքերիս առջև պատած մշուշի միջից տեսա սեփական որդուս դեմքը։ Նա դուրս եկավ մեքենայից, ոտքով հարվածեց ձյունի մեջ ընկած ակնոցիս ու արագ հետ նստեց։ Սա ուղղակի մի անտուն ծերուկ է։ Գնացինք այստեղից։ Նրանք սլացան առաջ, ինձ թողնելով ձյան մեջ։ Արդեն 1 ժամ անց նրանց դռան զանգը հնչեց։ Սիրելի բարեկամներ, եթե առաջին անգամ եք մեզ դիտում, խնդրում ենք գրել, թե որ քաղաքից եք։ Չմոռանաք բաժանորդագրվել և հավանել տեսանյութը։ Բարի լսում։ Այդ տարի դեկտեմբերը Վանաձորում անսովոր խիստ էր, իսկական ձմեռ։ Արդեն 3 օր էր ձյունը տեղում էր առանց դադարի, քաղաքի հին տները փաթաթելով սպիտակ հաստ վերմակների մեջ։ Սառնամանիքը գծում էր այտերը, ստիպելով շնչել խորը և հազվադեպ։ Ես նստած էի իմ փոքրիկ, բայց զարմանալիորեն հարմարավետ խոհանոցում ու թեյ էի խմում, հին հախճապակե բաժակով, որի բռնակի մոտ մի փոքրիկ ճաք կար։ Այս բաժակը ինձ նվիրել էր կինս, Մարիամը, դեռ 30 տարի առաջ։ Նա ասում էր, որ այս բաժակով թեյն ավելի համեղ է թվում ու չէր սխալվում։ Պատուհանից այն կողմ դանդաղ մտնում էր, թեև ժամը ընդամենը 3-ն էր։ Փողոցի լապտերները վառվեցին, թարմ ձյունի վրա ձգելով երկար ու դողդոջուն ստվերներ։ Բնակարանում ծանոթ ու հանգստացնող բույր էր, հին գրքերի, մանրահատակի փայտի ու լավանդայի թեթև հոտ էր փչում։ Մարիամը սիրում էր լավանդայի պարկիկներ դնել բահարանի մեջ։ Սեղանին մաքուր սփռոցի վրա դրված էր իմ այսօրվա լուռ տոնախմբության պատճառը։ Մի փոքրիկ, բայց ծանր տուփ, փաթաթված կապույտ թղթով ու արծաթագույն աստղերով։ Ներսում փայտի տաշեղների մեջ խնամքով տեղավորված իսկական գերմանական ցեյս հեռադիտակ էր։ Հին մոդել էր, որը ես փնտրում էի գրեթե կես տարի։ Գտել էի Երևանում մի կոլեկցիոների մոտ։ Ծախսել էի 2 ամսվա թոշակս, բայց դա արժեր դրան։ Վաղը իմ թոռնիկի, Տիգրանի 6-ամյակն էր։ Տղան պարզապես գժվում էր նավերի համար։ Երբ հաջողվում էր տեսնվել, մենք հաճախ էինք սպոսնում, ու նա ժամերով կարող էր հարցեր տալ։ Պատկերացնում էի, թե ինչպես կփայլեն նրա աչքերը, երբ ձեռքը վերցնի այս ծանր ու սառը իրը և կարողանա տեսնել հեռվում գտնվող ամեն մի մանրուք։ Սա ուղղակի խաղալիք չէր։ Սա իսկական տղամարդկային աշխարհի մի կտոր էր, որը ես ուզում էի նրան նվիրել։ Մի աշխարհ, որտեղ իրերն ունեն կշիռ, պատմություն և արժեք։ Կրծքումս մի ջերմ զգացում առաջացավ, բայց այն անմիջապես կտրվեց սառը, արդեն սովորական դարձած տագնապով։ Վերցրեցի իմ հին մաշված կոճակավոր հեռախոսն ու զանգեցի որդուս։ Կանչերը երկար էին տևում։ Արդեն ուզում էի անջատել, երբ լսվեց հարսիս, Քրիստինայի շտապողու մի փոքր ջղայնացած ձայնը։ Այո, պապ, լսում եմ։ Բարև, Քրիստինա ջան, Դավիթին կարելի է, հարցրի ես, աշխատելով, որ ձայնս հանգիստ հնչի։ Նա զբաղված է, գործընկերների հետ վիդեոկոնֆերանսի մեջ է։ Նա դա այնպես ասեց այդ մի բառը պետք է բացատրեր իրենց կյանքի ողջ կարևորությունը։ Ինչ-որ շտապ բան կա։ Ես հոգոց հանեցի։ Շտապ։ Նրանց համար շտապ էր միայն այն, ինչ վերաբերվում էր փողին կամ կարգավիճակին։ Սեփական որդու ծննդյան օրը երևի այդ ցուցակում չկար։ Չէ, ուղղակի ուզում էի ճշտել վաղն ինչպես եք նշելու, կգայի Տիգրանին կշնորհավորեի։ Հեռախոսի մյուս կողմում դադար տիրեց, լցված անհարմարությամբ ու դժգոհությամբ։ Ես գրեթե ֆիզիկապես զգում էի, թե ինչպես նա աչքերը վերև տնկեց։ Պապ, մենք չէ որ ասացինք վաղը մանկական կենտրոնում ենք լինելու։ Անիմատորներ, տորտ, ամեն ինչ պատվիրված է։ Այնտեղ շատ երեխաներ կլինեն, իրենց ծնողները։ Դուք հասկանում եք, դա որոշակի շրջապատ է։ Ես հասկանում էի։ Ես հիանալի էի հասկանում։ Որոշակի շրջապատը նշանակում էր քո տեղն այնտեղ չէ ծերոք, քո հին վերարկուով ու մաշված կոշիկներով։ Նրանք ամաչում էին ինձնից, իմ համեստ թոշակից, իմ հին բնակարանից և այն փաստից, որ ես չէի ուզում մասնակցել նրանց փայլուն խաղալիքների հետևից վազքին։ Պարզ է, ասացի ես կամաց։ Իսկ կենտրոնից հետո, գուցե երեկոյան մի կես ժամով անցնեմ։ Դե ինչ եք ասում, մենք շատ հոգնած կլինենք, Տիգրանն էլ։ Եկեք ավելի լավ է հանգստյան օրերին, մենք ձեզ կզանգենք։
Նրա ձայնից կեղծ հոգատարություն էր թափվում։ Լավ, ասեցի ես։ Նա անջատեց հեռախոսը, նույնիսկ հրաժեշտ չտալով։ Հեռախոսը դրեցի սեղանին ու երկար նայեցի մի կետի։ Ներսումս դակարկություն էր ու ցուրտ։ Մարիամ ջան, տեսնեիր ինչ դարձան նրանք։ Ինչը ես սխալ արեցի։ Ես չէ որ ողջ կյանքս աշխատել եմ։ Սկզբում գործարանում տնտեսագետ, հետո հասա մինչև բաժնի պետի պաշտոնի։ Ինձ հարգում էին։ Ես կարող էի գողանալ ինչպես շատերը, բայց ինձ այդպես չէին դաստիարակել։ Ազնվություն, աշխատանք, պատասխանատվություն։ Սրանք դատարկ խոսքեր չէին։ Կարծում էի, որ թուսել եմ այդպես մեծացրել։ Հիշում եմ փոքր ժամանակ դպրոցից մի ուրիշի գրիչ էր բերել, ասաց գտել եմ։ Ես նրան ստիպեցի տանել հետ տալ ու ներողություն խնդրել։ Նա լացում էր, նեղացել էր, բայց տարավ։ Ուր կորավ այդ ամենը։ Երբ նա հասցրեց դառնալ մի մարդ, ով ամաչում է սեփական հորից։ Երևի ամեն ինչ սկսվեց Քրիստինայի հետ ամուսնությունից հետո։ Նա ուրիշ տեսակ էր։ Նրա համար մարդու արժեքը չափվում էր քսակի հաստությամբ ու մեքենայի մակնիշով։ Ու Դավիթը այնքան էր ուզում նրան համապատասխանել, ապացուցել, որ ինքը պարզապես ինժեների որդի չէ, այլ կյանքի տեր։ Նրա ՏՏ ընկերությունը, որին նա այդքան հպարտությամբ ստարտափ էր անվանում, արագ աճում էր։ Նա բարձենում էր պայմանագրերով, թանկարժեք նախագծերով։ Իսկ ես ձևացնում էի, թե հավատում եմ։ Ձևացնում էի, թե չեմ հասկանում, թե որտեղից առանց փորձի տղային այդպիսի հնարավորություններ։ Ես լռում էի, որովհետև Մարիամը մահանալուց առաջ ինձնից խոսքեր արել։ Գրիգոր, նրան բաց չթողնես, շշնջում էր նա։ Նա լավն է, ուղղակի մոլորված։ Օգնիր նրան, բայց այնպես, որ չիմանա, որ կարծի թե ինքն է հասել ամեն ինչի։ Ու ես օգնում էի։ Օ, ինչպես էի օգնում։ Այս բոլոր տարիներին ես այն անհայտ ներդրողն էի, ով հիմնադրամների միջոցով միլիոններ էր ներարկում նրա ընկերության մեջ։ Իմ միլիոնները, որոնք վաստակել էի արդեն թոշակի անցնելուց հետո։ Երբ ժամանակները փոխվեցին, ես գլուխս չկորցրեցի։ Տնտեսագիտական գիտելիքներս, վերլուծելու ունակությունս, այդ ամենը պետք եկավ։ Ես լռությամբ սկսեցի խաղալ, ներդրումներ անել։ Ու հաջողությունը ժպտաց ինձ։ 10 տարի անց ես շատ հարուստ մարդ էի, բայց դրա մասին ոչ ոք չգիտեր։ Ես շարունակում էի ապրել իմ հին բնակարանում, հագնել հին վերարկուսը ու երթուղայինով երթևեկել։ Ոչ թե ժլատությունից, այլ որովհետև այդպես ինձ հանգիստ էր, եւ որովհետև սպասում էի, թե երբ որդիս կհասունանա։ Կարծես թե չսպասեցի։ Նայեցի նվերին։ Ոչ, ես չեմ սպասի հանգիստյան օրերին։ Ես կգնամ նրանց մոտ վաղը, ոչ թե մանկական կենտրոն, այլ հենց իրենց տուն։ Ես նրանց չեմ անհանգստացնի իմ ներկայությամբ, պարզապես երեկոյան կսպասեմ տան մոտ, կթակեմ դուռը, կգրկեմ թոռնիկիս, կտամ հեռադիտակը, կնայեմ նրա երջանիկ աչքերին ու կգնամ, ընդամենը 5 րոպե։ Նրանք չեն կարող ինձ մերժել, դա իմ միակ թորան ծնունդն է, մոտեցա պատուհանին, ձյունը դեռ գալիս էր, ծածկելով հետքերը, ու ինձ մոտ տագնապ առաջացավ, ասեց այդ ձյունը փորձում էր թաքցնել մի սարսափելի ճշմարտություն։ Հաջորդ օրը ես արթնացա լուսաբացից շատ առաջ։ Գիշերն անհանգիստ էր, երազումս տեսնում էի Մարիամին, նա լուռ նայում էր ինձ կշտամբանքով։ Վեր կացա թունդ սուրճ եփեցի, դառը առանց շաքարի, ինչպես միշտ խմում էի կյանքի դժվար պահերին։ Սուրճը պարզեցնում էր մտքերս, նայում էի պատուհանից, թե ինչպես է երկինքը կամաց մանուշակագույն դառնում։ Քաղաքը դեռ քնած էր։ Այսօր ես պետք է ուժեղ լինեի ոչ թե ինձ համար, այլ Տիգրանի։ Պահարանից հանեցի իմ լավագույն կոստյումը, մուգ մոխրագույն, բրդյա։ Այն այնքան լավ էր կարված, որ հիմա էլ կատարյալ էր նստում վրաս։ Մաքրեցի կոշիկներս, կապեցի փողկապը։ Ուզում էի արժանապատիվ տեսք ունենալ, ոչ թե նրանց շրջապատի, այլ ինձ ու թոռնիկիս համար։ Վերարկուիս գրպանում դրեցի մի փոքրիկ տուփ, որի մեջ ջենապակյա բալերինայի արձանիկ էր։ Դա այն արձանիկներից էր, որոնք հավաքում էր Մարիամը։ Նրա մահից հետո ես սկսել էի դրանք վերականգնել։ Այդ զբաղմունքը ինձ հանգստացնում էր։ Այս բալերինան գրեթե պատրաստ էր, մնում էր մի փոքրիկ կտոր կպցնել։ Վերցրեցի հետս, ինքս էլ չգիտեմ ինչու, երևի ուղղակի հարազատ մի բան զգալու համար։ Տիգրանի նվերը դրեցի նոր գունավոր թղթե տոպրակի մեջ։ Տնից դուրս եկա կեսառից հետո,
Հաշվարկել էի այնպես, որ տեղ հասնեմ երեկոյան ժամը 7-ին։ Մանկական կենտրոնի խնջույքը այդ ժամանակ արդեն ավարտված կլինի, նրանք տանը կլինեն։ Որոշեցի, տաքսի կանչեցի, ուզում էի լռության մեջ լինել։ Մեքենան գնում էր քաղաքով ու ես նայում էի ծանոթ փողոցներին։ Ահա այն դպրոցը, որտեղ սովորել է Դավիթը, ահա այն այգին, որտեղ Մարիամի հետ զբոսնում էինք, իսկ ահա այն սրճարանը, որտեղ նա մեզ ծանոթացրեց Քրիստինայի հետ։ Այն ժամանակ նա ինձ համեստ աղջիկ էր թվում, որքան էի սխալվել։ Որքան կուր են լինում ծնողները, երբ խոսքը վերաբերում է իրենց երեխաներին։ Ինչքան մոտենում էինք նրանց թաղամասին, այնքան ամեն ինչ փոխվում էր։ Հին շենքերին փոխարինեցին ապակուց ու բետոնից բարձրահարկերը։ Նրանց շենքը էլիտար համալիրը, վեր էր խոյանում մյուսների վրա։ Փակ տարածք, պահակակետ, ստորգետնյա կայանատեղի, մի առանձին աշխարհ, որն ապրում է փողի օրենքներով։ Տաքսիստը ինձ թողեց դարպասների մոտ։ Պահակին բացատրեցի, թե ում մոտ եմ եկել։ Նա ինչ-որ ցուցակ ստուգելով դժկամությամբ ներս թողեց, ինձ վերից վար չափելով։ Քայլում էի մաքուր մայթով, շուրջս թանկարժեք մեքենաներ էին, նորաձև հագնված մայրիկներ։ Ու ես մի ծերուկ հասարակ վերարկուով ու թղթե տոպրակով։ Ինձ օտար էի զգում այս ստերիլ տարածքում։ Նրանց մուտքը երրորդն էր։ Կանգնեցի դռան մոտ, շունչ քաշելու։ Սիրտս այնպես էր խփում, ասեց ոչ թե որդուս տուն եմ եկել, այլ քննություն եմ հանձնում։ Խորը շունչ քաշեցի ու հանկարծ հասկացա, որ չեմ կարող ուղակի ներս մտնել։ Ինչ որ բան ինձ կանգնեցնում էր, 6-րդ զգայարանս հուշում էր։ Որոշեցի սպասել, չզանգել դոմոֆոնով, այլ մի կողմ քաշվել խաղահրապարակի մոտ ու սպասել, մինչև իրենք գան։ Այդպես ավելի ճիշտ կլինի։ Նստեցի սառը նստարանին, նվերը դներով կողքիս։ Ձյունը կամաց թափվում էր ուսերիս։ Նայում էի նրանց 5-րդ հարկի պատուհաններին։ Այնտեղ լույս էր վառվում։ Ուրոմն տանն են։ Ինչու էին ասում, թե հոգնած կլինեն ու կքնեն։ Ինչու էին ստում։ Անցավ մոտ 40 րոպե։ Մրսում էի, բայց չէի ուզում գնալ։ Ու հանկած տեսա նրանց մեքենան։ Սև փայլուն ամենագնացը մտավ բակ ու կանգնեց հենց մուտքի մոտ։ Մեքենայից դուրս եկան Դավիթն ու Քրիստինան։ Տիգրանը նրանց հետ չէր, նրանք մենակ էին։ Դավիթը թանկարժեք վերարկուով էր, Քրիստինան սպիտակ մորթյա վերարկուով։ Նրանք ծիծաղում էին, ինչ որ բանից խոսում։ Ես վեր կացա, որ մոտենամ, բայց նորից ինչ որ բան ինձ կանգնեցրեց։ Մնացի ծառերի ստվերում։ Նրանք բեռնախցիկից հանեցին թանկարժեք խանութների մի քանի տոպրակ ու գնացին դեպի մուտքը։ Ու այդ պահին ես լսեցի նրանց խոսակցության մի կտորը, որը քամին բերեց ինձ։ Ուղղակի հիանալի ստացվեց, ասում էր Քրիստինան ուրախ ձայնով։ Ասացինք, որ հոգնած ենք ու նա ձեռք քաշեց։ Ստիպված չեղանք ամբողջ երեկո հանդուրժել նրա թթված դեմքը։ Հա, պատասխանեց Դավիթը։ Գլխավորը հանգստյան օրերին չգա։ Կասեմ, որ քաղաքից դուրս ենք գնում։ Հոգնել եմ նրա այս չքավորությունից։ Մարդկանց մոտ անհարմար է։ Նրանք մտան ներս ու դուռը փակվեց, իսկ ես մնացի կանգնած այդ օտար ու սառը բակում։ Ձեռքերումս սեղմում էի թորնիկիս նվերը։ Որդուս խոսքերը սիրտս կտրեցին ապակու կտորի պես։ Չքավորություն, անհարմար է։ Ահա թե ինչ է նա իրականում մտածում իմ մասին։ Ահա թե որն է իմ սիրո եւ իմ գաղտնի օգնության գինը։ Կանգնած էի ու չէի կարողանում շարժվել։ Աշխարհը նեղացավ ու դարձավ մի կետ, ներսից ցավի պես։ Իսկ ուր է Տիգրանը։ Եթե նրանք խանութներով են շրջել, ուրեմն երեխան ուր է։ Միթե նրան մենակ են թողել տանը իր ծննդյան օրը։ Դանդաղ քայլեցի դեպի մուտքը։ Ձեռքերս դողում էին։ Արդեն չէի մտածում, թե ինչ տեսք ունեմ։ Պարզապես պետք է տեսնեի թորնիկիս, համոզվեի, որ նրա հետ ամեն ինչ կարգին է։ Մոտեցա այն ճանապարհին, որը բաժանում էր խաղահրապարակը շենքից։ Քայլ արեցի դեպի փողոցը։ Ու այդ պահին շրջադարձից դուրս թռավ մի մեքենա, նույն այդ սև ամենագնացը։ Երեգի ինչ-որ բան էին մոռացել ու որոշել էին վերադառնալ։ Ես չհասցրեցի փախչել։ Լապտերների պայծառ լույսը կուրացրեց ինձ, ու վերջին բանը, որ զգացի, կտրուկ խլացնող հարվածներ։ Ժամանակը ձգվեց, դարձավ թանձր։ Հարվածը ոչ միայն ուժեղ էր, այն գործանարար էր, թոքերիցս հանելով օդը, իսկ գլխիցս մտքերը։ Ինձ շպրտեց սառը սառույցով պատված ասֆալտի վրա։ Աշխարհը մի պահ մտնեց, իսկ երբ նորից բացեցի աչքերս, ամեն ինչ լողում էր ասես մղձավանջում։ Ձյան փաթիլները պտտվում էին աչքերիս առաջ, խառնվելով լապտերների վար բծերին։ Ցավը համապարփակ էր, այն սկսվում էր ինչ-որ տեղ օդքիցս, որն ընկած էր անբնական անկյան տակ ու տարածվում էր ողջ մարմնով, կաթվածահար անելով,
թույլ չտալով շարժվել։ Ես պառկած էի ձյան վրա, եւ միակ բանը, որ կարող էի անել, նայելն էր։ Նայել, թե ինչպես է ինձնից մի քանի մետր հեռավորության վրա կանգնած սև ամենագնացի դուռը դանդաղ բացվում։ Մեքենայից դուրս եկավ որդիս Դավիթը։ Նա նույն թանկարժեք վերարկուով էր, բայց դեմքը թղթի պես գունատ էր։ Նա մի քանի անվստահ քայլ արեց դեպի ինձ, կոշիկները ճռճռում էին ձյան վրա։ Ես փորձեցի ինչ-որ բան ասել, կանչել նրա անունը, բայց կոկորդիցս միայն խռպոտ հառաչանք դուրս եկավ։ Նա մոտեցավ, կռացավ, ու ես տեսա նրա աչքերը։ Դրանց մեջ ոչ սարսափ կար, ոչ կարեկցանք, ոչ էլ նույնիսկ վախ։ Դրանց մեջ սառը հաշվենկած սարսափ էր։ Ոչ թե իմ, այլ իր համար։ Նա նայեց ինձ մի քանի վայրկյան, ու ես տեսա, թե ինչպես են նրա գլխում պտտվում մտքերը։ Նա ճանաչեց ինձ։ Ես չէի կասկածում դրանում։ Նրա հայացքը սահեց դեմքիս վրայով, հին վերարկուիս, նվերի տոպրակի վրայով, որը թռել էր մի կողմ ու հիմա ընկած էր ձյունակույտի մեջ։ Գլխիս մոտ ընկած էր ակնոցս, ապակիները ճաքել էին, կողքի թևիկը կոտրվել։ Նա տեսավ դրանք ու արեց մի բան, որը վերջնականապես քանդեց այն ամենը, ինչ դեռ մնացել էր մեր միջև։ Նա ձեռք չմեկնեց, նա օգնություն չկանչեց։ Նա դանդաղ, գրեթե զզվանքով թեքեց հայացքը եւ իր թանկարժեք կոշիկի քթով հարվածեց իմ ջարդված ակնոցին։ Դրանք զնգոցով թռան դեպի ձյունով լցված առունը։ Այդ պահին բացվեց մեքենայի մյուս դուռը եւ դուրս նայեց Քրիստինան։ Դավիթ, ինչ կա այնտեղ։ Ինչ պատահեց։ Նրա ձայնը բարակ էր ու վախեցած։ Որդիս ուղվեց, շրջվեց ինձնից ու գնաց դեպի մեքենան։ Ոչինչ, նետեց նա խուլ ձայնով, բայց ես ամեն բառն այնքան պարզ լսեցի, ասես նա գոռար ականջիս մեջ։ Սա ուղղակի ինչ-որ անտուն է, երևի հարբած, ինքն իրեն գցեց մեքենայի տակ։ Փախնենք այստեղից, քանի դեռ ոչ ոք չի տեսել։ Ուղղակի անտուն։ Այս բառն ավելի ուժեղ հարվածեց, քան մեքենան։ Ես պառկած էի սառցեգետնին, նայում էի մութ, անտարբեր երկնքին, ու ականջներիս մեջ զնգում էր այդ բառը՝ բոմժ, մարդ առանց անվան, առանց անցյալի, առանց արժեքի, մեկը, ում վրայով կարելի է անցնել ու թողնել, որ մեռնի ձյան մեջ։ Իմ սեփական որդին, մարդը, ում ես տվել էի իմ ողջ կյանքը, ում գաղտնի աջակցել էի, ում հաջողությունների համար վճարել էի իմ գրպանից, հենց նոր ինձ համար դատավճիռ կայացրեց։ Նա ոչ միայն ինձ վտանգի մեջ թողեց, նա հրաժարվեց ինձնից, դուրս գրեց որպես անպետք իր։ Նա արագ նստեց մեքենան։ Քրիստինան ինչ-որ վախեցած բաներ էր թոթովում։ Դուղը փակվեց։ Շարժիչը մռնչաց, եւ ամենագնացը, շրջվելով պոկվեց տեղից, ինձ թողնելով մենակ մթության մեջ։ Նրանց ցավը 10 անգամ ավելի ուժեղ կլինի, քան իմը։ Այս միտքը եկավ հանկրծակի։ Ոչ թե որպես սպառնալիք կամ վրեժի ցանկություն, այլ որպես սառը մաթեմատիկական ճշգրիտ գիտակցում, ինչպես էներգիայի պահպանման օրենքը։ Այսպիսի հրեշավոր արարքը չի կարող առանց հետևանքների մնալ։ Այն կծնի մի պատասխան ալիք, որը կքշի կտանի նրանց փայլուն, բայց փխրուն աշխարհը։ Ես պառկած էի ու զգում էի, թե ինչպես է ցուրտը սողոսկում հագուստիս տակ, կաշկանդելով մարմինս։ Ոտքիս ցավն ավելի սուր էր դառնում, վերածվելով բաբախող կրակի։ Սկսեցի կորցնել գիտակցությունս։ Մտքերս խառնվում էին։ Անցյալի պատկերները խառնվում էին ներկայի հետ։ Ահա Մալյամը ժպտում է ինձ, մեկնելով թեյի այն նույն բաժակը։ Ահա փոքրիկ Դավիթը ավազից ամրոց է շինում Սևանի ափին։ Իսկ ահա որդուս սառը աչքերն ու կոշիկի քիթը, որը դեն է շպրտում ակնոցս։ Ես գրեթե գնացել էի, գրեթե սուզվել էի այդ մութ դատարկության մեջ, երբ լսեցի շտապող քայլեր ու մի երիտասարդ անհանգստացած ձայն։ Էй, հորեղբայր, կենթանի եք, ձեզ հետ ամեն ինչ կարգին է։ Վրաս կռացավ ինչ-որ մեկի դեմքը, շատ ջահել, մոտ 19 տարեկան, գլխարկի տակից դուրս եկած խառնված մազերով, նրա աչքերում իսկական սարսափ կար։ Ես ամեն ինչ տեսա, այդ մեքենան նույնիսկ չկանգնեց։ Ես արդեն շտապ օգնություն եմ կանչել, գալիս են, դիմացեք, խնդրում եմ, դիմացեք։ Նա հանեց իր բաճկոնն ու փորձեց ծածկել ինձ։ Ես ուզում էի նրան շնորհակալություն ասել,
բայց կարողացա միայն մի բառ շշնջալ. «Որդիս»։ «Ինչ»։ Չհասկացավ նա։ «Ձեր որդին ներխեկին»։ Ես չպատասխանեցի, ուղղակի փակեցի աչքերս։ Գիտակցությունս գնում էր, բայց նույնիսկ այդ մշուշի մեջ ես զգում էի, որ մենակ չեմ, որ այս սառը աշխարհում գտնվեց մի մարդ, ում համար մեկ չէր։ Իսկ հետո զգացի, թե ինչպես է վերարկուիս գրպանում մի պինդ ու փխրուն բան խրվում կողքիս մեջ։ Բալերինայի արձանիկը։ Այն չէր ջարդվել, այն դիմացել էր։ Ու ես ինչ-որ կերպ հասկացա, որ ես էլ կդիմանամ։ Եվ երբ արթնանամ, աշխարհն այլ կլինի, եւ ես դրանում այլ կլինեմ։ Իսկ արդեն 1 ժամ անց, քանի դեռ ես անգիտակից էի, որդուս ու հարսիս բնակարանի դուռը զանգեցին, նրանք հյուրերի չէին սպասում։ Նրանք կարծում էին, թե բոլոր հետքերը ձյունը ծածկել է։ Նրանք սխալվում էին։ Գիտակցությունս վերադառնում էր, դանդաղ, ընդհատումներով։ Ասես ինչ-որ մեկը մութ սենյակում միացնում ու անջատում էր լույսը։ Սկզբում ձայներն էին, ինչ-որ սարքի, դռան հետևից լսվող ձայներ, սավանների խշշոց, հետո հոտերը, հիվանդանոցի սուր հոտը, խառնված դեղորայքի հետ։ Եվ վերջապես զգացողությունը։ Բութ նվվածող ցավ ողջ մարմնում եւ ձախ ոտքիս տարօրինակ ծանրությունը, ասես այն կապարից լիներ։ Բացեցի աչքերս։ Սպիտակ առաստաղ, սպիտակ պատեր։ Ես հիվանդանոցում էի։ Փորձեցի մի փոքր բարձրանալ, բայց սուր ցավը ծակեց ոտքս, ու ես նորից ընկա բարձին, հառաչելով։ Հիվանդասենյակի դուռն անմիջապես բացվեց եւ ներս մտավ բուժքույրը, մի թիկնեղ կին մոտ 50 տարեկան, բարի ու հոգնած աչքերով։ Արթնացաք, փառք Աստծո։ Պարկեք, ձեզ չի կարելի շարժվել։ Ազդրի բարդ կոտրվածք ունեք եւ ցնցում։ Ձեր բախտը բերել է, որ շատ արագ են բերել։ Նա ուղեց կաթիլայինս։ Նրա շարժումները հանգիստ էին ու վստահ։ Այն տղան, որ ձեզ գտել էր, մինչև առավոտ այստեղ էր միջանցքում։ Սպասում էր, թե երբ ուշքի կգաք։ Լավ տղա է։ Հիմա գնաց, բայց խոստացավ վերադառնալ։ Տղան։ Նույն այն տղան, վախեցած աչքերով։ Ես հիշում էի նրա ձայնը, նրա բաճկոնը։ Դավաճանության ու ցրտի այս ծովում նրա արարքը նման էր միայնակ փարոսի։ Ես բարկած նայում էի առաստաղին։ Այդ գիշերվա հիշողությունները գալիս էին ալիքներով, հստակ ու անգութ։ Դավիթի դեմքը, նրա խոսքերը, մթության մեջ թռչող ակնոցս։ Ուղակի բոմժ։ Ամեն մի հիշողություն հարված էր սրտիս։ Ես բարկություն չէի զգում։ Ոչ, այն ինչ զգում էի շատ ավելի վատ էր։ Դա այրված դաշտ էր։ Այնտեղում, որտեղ ժամանակին սեր էր աճում որդուս հանդեպ, հիմա սառը մոխիր էր։ Ու ես հասկանում էի, որ այդ հողի վրա այլևս երբեք ոչինչ չի աճի։ Դա որոշում չէր։ Դա ախտորոշում էր։ Մոտ 2 ժամ անց հիվանդասենյակ նորից մտան։ Դա նա էր, այդ նույն տղան։ Հագին պարզ ուսանողական բաճկոն էր, ձեռքին մի փոքրիկ տոպրակ նարինջ։ Բարև ձեզ, ես Արթուրն եմ։ Երեկ ես ձեզ գտա, ասաց նա մի փոքր ամաչելով։ Եկել եմ իմանամ ինչպես եք։ Բժիշկներն ասացին, որ ամեն ինչ լավ կլինի։ Վիրահատել են։ Շնորհակալություն Արթուր ջան։ Ձայնս խրպոտ էր ու թույլ։ Եթե դու չլինեիր։ Դե ինչ եք ասում։ Նա թափահարեց ձեռքը։ Ամեն մեկն էլ այդպես կաներ։ Բայց հետո նա կակազեց։ Այն մեքենայի մեջինները այդպես չարեցին։ Նա մոտեցավ մահճակալին ու ձայնը ցածրացրեց։ Երբ տեսա, որ նրանք փախնում են, ես հիշեցի համարները։ Ու մեքենայիս մեջ տեսախցիկը միացրած էր, ամեն ինչ ձայնագրել է։ Սկզբում ոստիկանություն գնացի։ Բայց այնտեղ նա դեմքը ծամացրեց։ Ասացին, որ առանց տուժողի դիմումի գործը բարդ է։ Մի խոսքով մտածեցի, որ սա ձեզ ավելի պետք կգա։ Նա գրպանից հանեց մի փոքրիկ գրիչ, ֆլեշկա։ Ու մեկնեց ինձ։ Այստեղ ամեն ինչ կա։ Թե ինչպես ձեզ հարվածեց, ինչպես դուրս եկավ ու ինչ ասաց։ Որակը լավ է, ձայնն էլ մաքուր։ Վերցրեք, սա ձերն է։ Վերցրեցի ֆլեշկան։ Այն տաք էր նրա ձեռքից։ Դրա մեջ իմ անցյալ կյանքի վերջին րոպեներն էին։ Եվ հնարավոր է նորի սկիզբը։ Շնորհակալություն, կրկնեցի ես։ Դա միակ բառն էր, որ կարող էի ասել։
Առողջացեք, ասաց Արթուրը։ Եթե մի բան պետք լինի, ահա իմ համարը։ Նա թվերը գրեց անձեռոցիկի վրա ու դրեց պահարանին։ Ես էլի կգամ։ Նա գնաց, իսկ ես մնացի մենակ, սեղմելով ֆլեշկան ձեռքիս մեջ։ Սա ուղղակի ապացից չէր, սա ընտրություն էր։ Ես կարող էի այն տալ ոստիկանությունը, ու այդ դեպքում որդիս ամենայն հավանականությամբ կբանտարկվեր։ Ու դա կլիներ վերջը։ Նրա կյանքի, ընտանիքի, թորնիկիս ապագայի վերջը։ Իսկ ես ինչ կարող էի անել։ Ներել, ձևացնել, թե ոչինչ չի եղել։ Ոչ։ Այդպիսի բան ներելն անհնար էր։ Ու հարցն արդեն ներելը չէր։ Հարցը արդարությունն էր։ Բայց արդարությունը միշտ չէ, որ բանտն է։ Երբեմն դա շատ ավելի նուրբ ու դիպուկ մի բան է։ Պարկած մտածում էի։ Ուղեղս, որը տասնամյակներ շարունակ սովոր էր վերլուծել թվերը, կանխատեսումներ անել, սկսեց աշխատել։ Դանդաղ, ցավի միջով, բայց աշխատում էր։ Մտածում էի Դավիթի մասին, նրա բիզնեսի, որը ստեղծվել էր իմ փողերով, նրա կյանքի մասին, որը նման էր սիրուն ցուցափեղկի, որի հետևում դատարկություն էր ու պարտքեր։ Քրիստինայի մասին, ով այդ ցուցափեղկի գլխավոր ճարտարապետն էր։ Նրանք ոչ միայն հարվածեցին ինձ, նրանք ինձ դուրս գրեցին իրենց կյանքից որպես ավելորդ խոչընդոտ։ Նրանք որոշեցին, որ ես բոմժ եմ, ում կյանքը ոչինչ չարժե։ Ու նրանք պետք է հասկանային, թե որքան են սխալվել։ Ոչ թե վերարկուս գնահատելիս, այլ ինձ գնահատելիս։ Երեկոյան ես որոշում կայացրեցի։ Սառը, կշռադատված, առանց էմոցիաների։ Ես վրեժ չեմ լուծի, վրեժը թույլերի գործն է։ Ես պարզապես կվերականգնեմ հավասարակշռությունը, հետ կվերցնեմ այն, ինչ նորենքով ինձ է պատկանում։ Ոչ միայն փողերը։ Ես նրանցից կխլեմ հաջողության այն պատրանքը, որի վրա հենված էր նրանց ողջ աշխարհը։ Ես նրանց կզրկեմ հիմքից ու կնայեմ, թե ինչպես նրանց խաղաքարտե տնակը, որը կառուցված է ստի ու իմ փողերի վրա, կփլվի քամու առաջին իսկ հարվածից։ Հիվանդանոցի խալաթի գրպանում գտա հին հեռախոսս, այն հրաշքով փրկվել էր։ Գտա մի համար, որից տարիներով չէի օգտվել։ Սուրեն, իմ հին ընկերը, իսկ հիմա իմ անձնական իրավաբանն ու ֆինանսական կառավարիչը։ Միակ մարդը, ով գիտեր իմ կարողության մասին ողջ ճշմարտությունը։ Սեղմեցի զանգի կոճակը։ Սուրեն, բարև, Գրիգորն է։ Գրիգոր, քանի տարի է, ինչ է պատահել, ձայնդ։ Հիվանդանոցում եմ, Սուրեն, բայց դա չէ կարևորը։ Կարևորն այն է, որ ժամանակը եկել է։ Գործարքիր հետ կանչի արձանագրությունը։ Մյուս կողմում մի քանի վայրկյան լռություն տիրեց։ Վստահ ես, Գրիգոր, դա անդառնալի է։ Կյանքումս ոչ մի բանում այսքան վստահ չեմ եղել, պատասխանեցի ես։ Սկսում ենք Horizon Invest հիմնադրամից։ Ակտիվների ամբողջական սառեցում, անմիջապես։ Սուրենին զանգահարելուց հետո ես մի տարօրինակ, գրեթե սառցե հանգստություն զգացի։ Ոտքիս ցավը չէր անցել, գլուխս բաբախում էր, բայց մտքերիս քաոսին փոխարինել էր մաթեմատիկական հստակությունը։ Մեխանիզմը գործարկված էր։ Հիմա մնում էր միայն հետևել, թե ինչպես է մի ատամնանիվը շարժման մեջ դնում մյուսին, սկսելով մի շղթայական ռեակցիա, որն այլևս ոչ ոք չի կարող կանգնեցնել։ Ես պառկած էի հիվանդանոցի մահճակալինն ու նայում էի պատուհանից։ Դրսում ձյուն էր գալիս, ծածկելով քաղաքը, սպիտակ սավանի տակ թաքցնելով կեղտն ու աշխարհի անկատարությունը։ Բայց ես գիտեի, որ գարնանը ձյունը կհալվի, ու այն ամենը, ինչ թաքնված է, միշտ ջրի երես դուրս կգա։ Հաջորդ օրը ինձ մոտ եկավ բժիշկը, տարեց ալեհեր մի վիրաբույժ խելացի աչքերով։ Նա երկար ուսումնասիրեց նկարներս, հետո նստեց կողքիս։ Դե Գրիգոր, կարելի է ասել բախտդ բերել է։ Կոտրվածքը բարդ է, բայց ոսկորները կկպչեն։ Գլխավորը հանգստություն ու ժամանակ։ Մոտ 3 ամիս ստիպված կլինեք գիպսի մեջ մնալ, իսկ ահա ցնցման հետ պետք է զգույշ լինել։ Ոչ մի ստրես, անհանգստություն, հասկանում եք, ես գլխով արեցի։ Ոչ մի ստրես, դառը հեգնանք։ Իմ կյանքի գլխավոր ստրեսն արդեն տեղի էր ունեցել։ Մնացածն ուղղակի հետևանքներն էին։ Ասացեք բժիշկ, հարցրի ես, կարող եմ օգտվել նոութբուքից,
Պետք է մի քիչ աշխատեմ։ Նա զարմացած բարձրացրեց հոնքերը։ Աշխատել այս վիճակում։ Դա ինձ հանգստացնում է, ասացի ես։ Թվերի հետ աշխատանքը, այն մտքերս կարգի է բերում։ Նա թոթվեց ուսերը։ Դե եթե ոչ երկար ու առանց լարվելու, ապա ինչու ոչ։ Գլխավորը չհոգնեք։ Երեկոյան Սուրենը բերեց ինձ նոութբուքն ու մի դես փաստաթուղթ։ Նա ին տարեկիցն էր, բայց ավելի ջահել էր երևում։ Կոկիկ, ձիգ, իրավաբանի սուր հայացքով, ով կյանքում ամեն ինչ տեսել էր։ Նա ավելորդ հարցեր չտվեց, պարզապես նստեց կողքիս ու կամաց ասաց. Ամեն ինչ արել եմ, Գրիգոր։ Հորիզոն Ինվեստի հաշիվները սառեցված են, Որդուդ ընկերությանն ուղված բոլոր փոխանցումները կասեցված են։ Հաջորդ քայլը ամբողջական աուդիտի սկսման պաշտոնական ծանուցումն է։ Լավ է, գլխով արեցի ես։ Իսկ ինչ է մյուս ակտիվների հետ։ Ամեն ինչս գողության տակ է։ Բաժնետոմսերը փոխանցվել են հավատարմագրային կառավարման։ Դու վստահ ես, որ ուզում ես ձեռք տալ բնակարանին։ Ես նայեցի նրան։ Այն բնակարանը, որտեղ նրանք ապրում են, ում անունով է ձևակերպված։ Քո հիմնադրամի անունով, հոգոց հանեց Սուրենը։ Նրանք այնտեղ ապրում են անհատույց վարձակալության պայմանագրով, որպես գլխավոր տնօրեն եւ նրա ընտանիք։ Ուրեմն երկնադադարի լինել գլխավոր տնօրեն, պայմանագիրն ինքնաբերաբար կչեղարկվի, ավարտեցի ես իրավաբանի փոխարեն։ Գրիգոր, դու հասկանում ես, որ դրսում ես թողնում սեփական թորնիկիդ։ Այս հարցն ամենածանրն էր։ Ես լռում էի նայելով ձեռքերիս, որոնք պառկած էին հիվանդանոցի վերմակին։ Ձեռքեր, որոնք ժամանակին օրորել էին փոքրիկ Դավիթին, իսկ հետո փոքրիկ Տիգրանին։ Ես թորնիկից դուրս չեմ գցում Սուրեն։ Ես նրան փրկում եմ ծնողներից, ովքեր պատրաստ են սեփական հոր վրայով անցնել հանուն փողի։ Ես կհոգամ Տիգրանի մասին։ Նա կունենա այն ամենը, ինչ պետք է, բայց նրանցից առանձին։ Սուրենը գլխով արեց։ Հասկացա, գործողությունների ծրագիրը պարզ է։ Քեզ տեղյակ կպահեմ։ Գնալուց առաջ նա կանգնեց դրան մոտ։ Գրիգոր, իսկ մեղավորների հարցն ինչ եղավ։ Դիմում ներկայացրել ես։ Դեռ ոչ, պատասխանեցի ես։ Ես ավելի լավ բան ունեմ։ Ես նրան ցույց տվեցի Արթուրի տված ֆլեշկան։ Ուզում ես տեսնել։ Նա մի վայրկյան դատանվեց, հետո գլխով արեց։ Ես միացրեցի ֆլեշկան նոութբուքին։ Էկրանին հայտնվեց տեսանյութը։ Ձմեռային գիշեր, լապտերների լույս, խուլ հարված, իսկ հետո որդուս ձայնը։ Ուղակի բոմժ է։ Գնացինք այստեղից։ Սուրենը նայում էր էկրանին առանց աչքը թեքելու։ Նրա դեմքը, որ սովորաբար անթափանց էր, քարացավ։ Երբ տեսանյութն ավարտվեց, նա երկար լռեց, հետո դանդաղ արտաշնչեց։ Հիմա հասկանում եմ, ասաց նա խուլ ձայնով։ Արա այնպես, ինչպես ճիշտ ես գտնում։ Ես քո կողմից եմ։ Երբ նա գնաց, ես մնացի մենակ այդ տեսանյութի հետ։ Ես այն նորից նայեցի։ Ու էլի, ոչ թե մազոխիզմից, այլ որպեսի վերջնականապես սպանեմ իմ մեջ խղճահարության մնացորդները։ Ես պետք է տեսնեի դա, լսեի դա, զգայի այդ սառնությունը։ Ամեն անգամ, երբ գլխումս դավաճանական հարց էր ծագում, իսկ գուցե պետք չէ։ Գուցե նրանք զղջան։ Ես միացնում էի այս ձայնագրությունը, ու բոլոր կասկածները անհետանում էին։ Դա իմ տեղն էր, դառը, բայց անհրաժեշտ։ Խալաթիս գրպանում շոշափեցի փոքրիկ տուփը, բացեցի այն։ Ճենապակյա բալերինան 3 մասի էր բաժանվել. գլուխը, մարմինը եւ փեշի մի կտորը։ Ես զգուշությամբ դասավորեցի դրանք պահարանի վրա։ Փխրուն, նրբագեղ, ջարդված, ինչպես իմ ընտանիքը։ Բայց ճենապակին, ի տարբերություն մարդկային հոգիների, կարելի է սննձել։ Դա պահանջում է համբերություն, ճշգրտություն, ամուր ձեռք։ Ես որոշեցի, որ կզբաղվեմ դրանով հենց տուն վերադառնամ։ Դա կդառնա խորհրդանիշ։ Խորհրդանիշ այն բանի, որ նույնիսկ փլատակներից կարելի է հավաքել ինչ-որ ամբողջական բան։ Եթե ոչ կյանքը, ապա գոնե ինքդ քեզ։ Նորից բացեցի նոութբուքը։ Մտա ֆինանսական հաշվետվությունները։ Թվեր, գրաֆիկներ, բորսայական տվյալներ։ Իմ աշխարհը։ Մի աշխարհ, որտեղ ամեն ինչ տրամաբանական է ու ենթարկվում է օրենքների, ի տարբերություն մարդկային զգացմունքների աշխարհի, որտեղ որդին կարող է հորը բոմժ անվանել ու թողնել մեռնելու ճանապարհին։ Ես սուծվեցի աշխատանքի մեջ։ Ու ցավը եւ ֆիզիկական, եւ հոգեկան մի փոքր նահանջեց։ Ես նոր ռազմավարություն էի կառուցում, ոչ թե ֆինանսական, այլ կյանքի, ու այդ ռազմավարության մեջ այլևս տեղ չկար Դավիթի, իմ որդու համար։ Այնտեղ կար միայն օբյեկտ 612-ը։ Դա նրա ընկերության կոդային անվանումն էր իմ ֆայլերում։ Օբյեկտ, որը ենթակա էր ամբողջական եւ վերջնական լիկվիդացման։ Քանի դեռ ես պարկած էի հիվանդասենյակում կառուցելով իմ սառը ռազմավարությունը, շքեղ բնակարանում բոլորովին այլ տրամադրություն էր։
Դավիթն ու Քրիստինան ազատվելով ճանապարհի տհաճ միջադապից կարծում էին, թե բախտը նորից իրենց շպտացել է։ Նրանք ինձ չէին զանգում, չէին հետաքրքրվում այդ բոմժի ճակատագրով։ Ինչու՞։ Նրանց աշխարհում այդպիսի մարդիկ անհետանում են անհետք, ինչպես աղբը, որը մաքրում են թանկարժեք մայթերից։ Նրանք վստահ էին, որ ոչ ոք ոչինչ չի տեսել, ուրեմն խնդիր չկա։ Այդ օրը նրանք փոքրիկ խնջույք էին կազմակերպել իրենց ընկերների համար, իրենց պես կարգավիճակի ու հեշտ փողերի հետևից վազողների համար։ Նրանց հսկայական հյուրասենյակում հնչում էր նորաձև երաժշտություն։ Սեղանին թանկարժեք խմիչքներ ու ուտեստներ էին, բերված քաղաքի լավագույն ռեստորանից։ Քրիստինան մետաքսես գեստով պտտվում էր հյուրերի մեջ, ցուցադրելով նոր ժամացույցը, որը Դավիթը նվիրել էր նրան նախորդ օրը։ Նա ծիծաղում էր, նազում, իսկ նրա Instagram-ի էջը համալրվում էր նոր լուսանկարներով, գեղեցիկ կյանք եւ հաջողություն հեշթեգերով։ Սիրելիներս, հայտարարեց նա բարձրացնելով շամպանի բաժակը։ Ես ուզում եմ խմել իմ հանճարեղ ամուսնու կենացը։ Նրա ընկերությունը այս օրերին կնքում է դարի պայմանագիրը։ Մենք դուրս ենք գալիս միջազգային մակարդակի։ Հյուրերը ոգևորված աղմկեցին։ Դավիթը, որ կանգնած էր կողքին, ինքնագոհ շփտում էր։ Նա իրեն զգում էր աշխարհի գագաթին։ Դեր կլիներ։ Նախորդ օրը նա հաստատում էր ստացել իր գլխավոր ներդրողից, Horizon Invest հիմնադրամից, նոր ու խոշոր փոխանցման մասին։ Այդ փողերը պետք է փակեին նրա բոլոր պարտքերը, թույլ տային գնել նոր, ավելի շքեղ մեքենա եւ վերջնականապես սեփականաշնորհել այս բնակարանը։ Այո, ընկերներ, ասաց նա գրկելով Քրիստինայի մեջքը։ Մենք երկար ենք սրան հասել, բայց ինչպես ասում են, ով ռիսկի չի դիմում, Նա շամպայն չի խմում, իսկ մենք այսօր խմում ենք։ Խնջույքը թեժ պահին էր, երբ Դավիթի հեռախոսը զանգեց։ Զանգը բանկից էր։ Նա մի կողմ քաշվեց դեպի պատշգամբ, որպեսի պատասխանի։ Այո, Կարեն ջան, լսում եմ, ասաց նա ուրախ, սպասելով հերթական շնորհավորանքներին իր անձնական մենեջերից, բայց ձայնը հեռախոսի մեջ լարված էր։ Դավիթ, բարի երեկո, մեզ մոտ արտակարգ իրավիճակ է ստեղծվել։ Այդ ինչ իրավիճակ, հոնքերը գիտեց Դավիթը։ Հենց նոր պաշտոնական ծանուցում ստացանք ձեր հիմնական ներդրողից Horizon Invest-ից։ Նրանք սառեցնում են ձեր հիմնական վարկային գիծը։ Դավիթը քարացավ։ Ժպիտն անհետեցավ դեմքից։ Ինչ է նշանակում սառեցնում են։ Դա ինչ որ սխալ է։ Մեզ մոտ ամեն ինչ համաձայնեցված է։ Փողերը պետք է այսօր առավոտյան նստեին հաշվին։ Չգիտեմ, Դավիթ, ծանուցումը շատ տարօրինակ է։ Այնտեղ խոսվում է չկանխատեսված հեղինակության ռիսկերի մասին կապված ընկերության ղեկավարության հետ։ Նրանք նախաձեռնում են բոլոր ֆինանսական հոսքերի լիարժեք ստուգում, մինչև ստուգման ավարտը բոլոր գործողությունները կասեցված են։ Դա վերաբերում է նաև ձեր անձնական հաշվին, որը կապված էր կորպորատիվին։ Դավիթը զգաց, թե ինչպես է հողը փախչում ոտքերի տակից։ Բայց դա անհնար է։ Ես հենց երեք նրանց հետ խոսել եմ։ Ես ոչինչ չեմ կարող անել, մեղավոր ձայնով ասաց մենեջերը, դա ներդրողի որոշումն է, խորհուրդ կտամ շտապ կապվել նրանց հետ։ Դավիթն անձյատեց հեռախոսը, ձեռքերը տողում էին, նա ապակե դրան հետևից նայեց իր փայլող կնոջը, հյուրերին, ովքեր խմում էին իր հաջողության կենացը ու զգաց սարսափ։ Այս ողջ փայլը, այս շխեղությունը, իր ողջ գեղեցիկ կյանքը հենված էր Հորիզոնի փողերի վրա, առանց դրանց նա սնանկ է։ Նա վերադարձավ հյուրասենյակ, փորձելով շպտալ։ Ամեն ինչ կարգին է, սիրելիս, ասաց նա Քրիստինային, ով հարցական նայեց նրան։ Աշխատանքային հարցեր են, բայց կինը զգաց, որ ինչ որ բան այն չէ։ Դու գունատ ես, ինչ է պատահել։ Ոչինչ, կարճ կապեց նա, պարզապես հոգնել եմ։ Նա սկսեց տենդակին զանգահարել հիմնադրամի ներկայացուցչին, ում հետ միշտ շփվում էր։ Համարն անհասանելի էր։ Նա զանգեց նորից ու նորից, նույն արդյունքը։ Խուճապն աճում էր։ Հիշեց ձեր պրոֆեսորին, ով ձևականորեն հիմնադրամի ղեկավարն էր, գտավ նրա համարը։ Երկար կանչերից հետո մի քնած ձայն պատասխանեց. Ալո, լսում եմ։ Պրոֆեսոր, Դավիթն է։ Այո, երիտասարդ, ինչ որ բան է պատահել։ Ինչ է կատարվում ֆինանսավորման հետ։ Ինչու են սառեցրել հաշիվները։ Գաղափար չունեմ, ճռճռաց ձերը։ Ես ընդամենը անվանական ղեկավար եմ։ Բոլոր գործերով զբաղվում է տնօրենների խորհուրդը։ Ես նրանց վրա ազդեցություն չունեմ։ Ներեցեք, ես հանգստանում եմ։ Ու նա անջատեց հեռախոսը։ Դավիթը կանգնած էր իր շքեղ բնակարանի մեջտեղում եւ իրեն զգում էր ինչպես խորտակվող նավի կապիտան։ Նա չէր հասկանում ինչ է կատարվում, բայց ներքին ձայնը հուշում էր, որ սա պատահականություն չէ։ Սա հարձակում էր, նպատակաուղված եւ անգութ։ Հյուրերը սկսեցին ցրվել։ Քրիստինան, տեսնելով նրա վիճակը, դադարեց շպտալ։ Դավիթ, քեզ հարցնում եմ, ինչ է կատարվում, շշնջաց նա, երբ վերջին հյուրի հետևից դուռը փակվեց։ Խնդիրներ են, դուրս մղեց նա, մեծ խնդիրներ։
Հորիզոնը փակել է փողերը։ Կնոջ դեմքը փոխվեց։ Ինչպես փակեց։ Ինչու։ Չգիտեմ։ Նրանք խոսում են ինչ-որ հեղինակության ռիսկերի մասին, ինչ-որ անհեթեթություն է։ Հեղինակության ռիսկեր, դանդաղ կրկնեց նա, ու հանկարծ նրա աչքերը լցվեցին սարսափով։ Դավիթ, իսկ այնտեղ ճանապարհին, գուցե ինչ-որ մեկը տեսել է։ Նա սառեց։ Հիմարություններ մի դուրս տուր, այնտեղ ոչ ոք չկար։ Դա ուղղակի պատահականություն է, բայց նա ինքն էլ արդեն չէր հավատում դրան։ Ամեն ինչ շատ տարօրինակ էր։ Ասեց մի անտեսանելի ձեռք սկսել էր քանդել իր աշխարհը աղյուս առ աղյուս, ու առաջին աղյուսը հենց նոր հանեցին հիմքից։ Նա նստեց բազմոցին ու գլուխը բռնեց ձեռքերով։ Իսկ այդ ժամանակ իմ հիվանդասենյակում ես դանդաղ խմնում էի սառած թեյին ու նայում նոութբուքի էկրանին, որտեղ իրական ժամանակում թարմանում էր տեղեկատվությունը նրա հաշիվների մասին։ Կարմիր տողը գործարքները բլոկավորված են, վառվում էր ինչպես լուսակիրի ազդանշան։ Ազդանշան, որը նրա համար նշանակում էր ստոպ, վերջնական ու անդառնալի։ Ու սա դեռ սկիզբն էր։ Հաջորդ մի քանի օրերը Դավիթի ու Քրիստինայի համար վերածվեցին իսկական դժոխքի։ Գեղեցիկ կյանքի պատրանքը փլվում էր աչքերի առաջ, ինչպես ավազե ամրոցը ալիքի հարվածից։ Հեռախոսը չէր լռում զանգերից։ Զանգում էին մատակարարները, պահանջելով վճարում։ Զանգում էին աշխատակիցները, ովքեր աշխատավարձ չէին ստացել։ Զանգում էր ռեստորանի տերը, պահանջելով փակել խնջուքի հաշիվը։ Բայց ամենասարսափելին բանկի զանգերն էին։ Երկուշաբթի առավոտյան Դավիթը, որ ամբողջ գիշեր չէր քնել, գնաց հանդիպման Horizon Invest-ի ներկայացուցչի հետ։ Նա հույս ուներ տեսնել իր ծանոթին, ինչ-որ ձևով պայմանավորվել, բացատրել, որ սա թյուրիմացություն է։ Բայց բանակցությունների սենյակում նրան սպասում էր մի ուրիշ մարդ, մոտ 30 տարեկան, կատարյալ կոստյումով, սառը աչքերով։ Նա ներկայացավ որպես հիմնադրամի իրավաբան։ Դավիթ, սկսեց նա առանձնախաբանի, մեր հիմնադրամի տնօրենների խորհուրդը որոշում է կայացրել սկսել ձեր ընկերության գործունեության լայնածավալ աուդիտ։ Բայց ինչ հիմքով, բորբոքվեց Դավիթը։ Հիմքերն ավելին քան բավարար են, հանգիստ պատասխանեց իրավաբանը։ Նախ վերջին երամսյակի ֆինանսական հաշվետվության վերլուծությունը ցույց է տվել մի շարք ոչ նպատակային ծախսեր։ Ներդրումային միջոցների զգալի մասը գնացել է ոչ թե նախագծի զարգացմանը, այլ ղեկավարության անձնական կարիքներին։ Նա սեղանին դրեց մի թղթապանակ։ Այնտեղ ռեստորանների հաշիվներն էին, խանութների չեկերը, Քրիստինայի վարկային քարտերի քաղվածքները։ Ամեն ինչ վճարվել էր կորպորատի հաշիվներից։ Դա ներկայացուցչական ծախսեր են, թոթվեց Դավիթը։ Ձեր տիկնոջ համար մորթիավերարկու գնելն էլ է ներկայացուցչական ծախս, սառը տոնով հարցրեց իրավաբանը։ Այս բնակարանի վարձակալությունը նույնպես անցնում է ընկերության հաշիվներով, թեև որքան մեզ հայտնի է, դուք պետք է վաղուց արդեն այն գնեիք, ինչպես խոստացել էիք։ Դավիթը լռում էր, նա զգում էր, թե ինչպես է սառը քրտինքը հոսում մեջքով։ Բայց սա ամենը չէ, շարունակեց իրավաբանը։ Գլխավոր պատճառը հենց այդ հեղինակության ռիսկերն են։ Մենք տեղեկություն ենք ստացել, որ դուք որպես գլխավոր տնօրեն կարող եք կապ ունենալ լուրջ իրավախախտման հետ, վթարդ ուժողին վտանգի մեջ թողնելով։ Դավիթը վեր թռավ։ Դա սուտ է, զրպարտություն, ով է ձեզ դա ասել։ Մենք մեր աղբյուրներն ունենք, կտրեց իրավաբանը։ Քանի դեռ ստուգումը գնում է, ձեր լիազորությունները որպես տնօրեն կասեցված են։ Մուտքը դեպի բոլոր հաշիվները բլոկավորված է։ Մենք նշանակում ենք ժամանակավոր կառավարիչ։ Ձեզ արգելված է երևալ գրասենյակում եւ շփվել աշխատակիցների հետ։ Վերջ։ Դավիթը դուրս եկավ Horizon-ի գրասենյակից, ասեց մշուշի մեջ։ Նա ջախջախված էր։ Նրանք գիտեին, նրանք ամեն ինչ գիտեին։ Բայց որտեղից։ Նա գնաց տուն, եթե այդ վայրը դեռ կարելի էր տուն անվանել։ Քրիստինան դիմավորեց նրան շեմին։ Նա կատաղած էր։ Դավիթ, իմ բոլոր քարտերը բլոկել են, գոռաց նա։ Իմ սիրելի սալոնում ինձ մերժեցին։ Սա խայտարակություն է, ինչ է կատարվում։ Նա պատմեց հանդիպման մասին։ Պատմելուն զուգընթաց կնոջ դեմքը փոխվում էր։ Կատաղությանը փոխարինում էր վախը, իսկ վախին հուսահատությունը։ Նրանք գիտեն վթարի մասին, շշնջաց նա։ Բայց ինչպես։ Չգիտեմ, գոռաց նա ի պատասխան։ Ոչինչ չգիտեմ։ Այդ պահին զանգեց նրա հեռախոսը։ Նրա ընկերուհին էր, ինչ-որ բանկային պաշտոնյայի կին։ Քրիստինա ջան, բարև։ Լսիլ, այսպիսի բան կա։ Ամուսինս ասաց, որ ձեր բիզնեսով հետաքրքրվել են լուրջ մարդիկ։ Ասում են այնտեղ ինչ-որ խարդախություն կա, ու քո Դավիթի մասին վատ լուրեր են պտտվում։ Զգուշ եղիր։ Քրիստինայի ձեռքից հեռախոսն ընկավ։
Նա նայում էր ամուսնուն սարսափից լայնացած աչքերով։ Նրանց աչխարը փլվում էր։ Նրանց հեղինակությունը, որն այդքան խնամքով կառուցել էին, վերածվում էր փոշու։ Իսկ ես այդ ժամանակ պառկած էի իմ հիվանդասենյակում ու կարդում էի լուրերը, ոչ թե ֆինանսական։ Ես կարդում էի տեղական ֆորումները, քաղաքային էջերն ու ժպտում էի։ Սուրենը վարձել էր լավագույն PR մասնագետներին։ Տեղեկությունը ոչ մաքուր գործարարի մասին սկսել էր տարածվել համանցանցում, ակնարկներով, անանուն մեկնաբանություններով։ Հեղինակությունը ամենաթանկ ակտիվն է, ու ես հարվածում էի հենց դրան։ Հաջորդ օրը նրանք ծանուցում ստացան իրենց էլիտար շենքի կառավարչից։ Կոմունալ վճարների պարբերական չվճարման պատճառով, որոնք նույնպես սառեցված հաշվից էին գնում։ Նրանք անջատում են ջուրն ու էլեկտրաէներգիան։ Իսկ մեկ օր անց նրանց փայլուն ամենագնացի ապակուն հայտնվեց մի կպչուն պիտակ։ Ես կայանում եմ ինչպես անասուն, իսկ կողքին մի գրություն՝ պարտքդ վերադարձրու։ Սրանք արդեն իմ մեթոդները չէին։ Սրանք պարտատերերն էին, որոնց Դավիթը դեռ վաղուց էր պարտք։ Նրանք զգացին, որ նա խորտակվում է, ու նետվեցին վերջնական հարվածը հասցնելու։ Երեկոյան ինձ զանգեց Արթուրը, այն ուսանողը։ Բարև ձեզ, ինչպես է առողջությունը։ Կամաց Արթուր ջան, շնորհակալություն, լավանում եմ։ Ինչի համար եմ զանգում։ Այսօր տեսա այն մարդուն, որը ղեկին էր։ Նա գրավատնից էր դուրս գալիս։ Կանացի ժամացույց ու ինչ-որ զարդեր էր հանձնել։ Տեսքը շատ խեղճ էր։ Ես շնորհակալություն հայտնեցի նրան։ Ուրեմն գործընթացը սկսվել է։ Նրանք սկսել են վաճառել այն ամենը, ինչն իրենց հաջողության խորհրդանիշն էին համարում։ Բայց դա դեռ վերջը չէր։ Գլխավոր հարվածը դեռ առջևում էր։ Հարված, որը պետք է զրկեր նրանց ոչ թե փողից ու կարգավիճակից, այլ ամենակարևորից՝ ազատությունից։ Քանի դեռ որդուս ֆինանսական կայսրությունը փլվում էր ինչպես խաղաքարտե տնակը, արդարադատությունը թեև դանդաղ, բայց վստահ քայլերով առաջ էր գնում։ Հիվանդանոց ընկնելուց մեկ շաբաթ անց հիվանդասենյակ մտավ քննիչը, ոստիկանության կապիտան, մոտ 40 տարեկան մի տղամարդ։ Նա ներկայացավ ու սկսեց հարցեր տալ։ Ես պատասխանում էի հանգիստ, հստակ, ըստ էության։ Պատմեցի ամեն ինչ։ Ինչպես էի եկել թորնիկի շնորհավորելու, ինչպես էի սպասում բակում, ինչպես ինձ հարվածեց մեքենան, ինչպես որդիս դուրս եկավ, նայեց ինձ ու փախավ։ Դուք վստահ եք, որ հենց ձեր որդին էր, հարցրեց քննիչը։ Բացարձակ, հաստատեցի ես։ Իսկ լսել եք ինչ է նա ասել։ Ամեն մի բառը։ Նա հոգոց հանեց։ Ծանր պատմություն է, Գրիգոր։ Հարազատ որդին։ Դա այլևս նշանակություն չունի, կապիտան, ասացի ես։ Կարևորն այն է, որ նա հանցագործություն է կատարել։ Դա ապացուցելու համար վկաներ են պետք։ Կամ սա, ասացի ես ու մեկնեցի ֆլեշկան։ Այստեղ տեսախցիկի ձայնագրությունն է։ Նա վերցրեց ֆլեշկան, զարմացած նայեց ինձ։ Որտեղից ձեզ սա։ Ինձ փոխանցել է վկան, մի երիտասարդ, ով ամեն ինչ տեսել էր ու շտապօգնություն կանչել։ Քննիչը միացրեց ֆլեշկան իր պլանշետին։ Մի քանի րոպե նա լուր նայում էր էկրանին։ Ես տեսնում էի, թե ինչպես է փոխվում նրա դեմքի արտահայտությունը։ Հոգնածությանը փոխարինեց սկզբում զարմանքը, հետո պրոֆեսիոնալ խիստ բարկությունը։ Այ քեզ բան, դուրս հռավ քննիչի բերանից, երբ նա վերջացրեց դիտումը։ Ներեցեք, Գրիգոր։ Ոչինչ, ասացի ես ինքս էլ ավելի վատ բառեր կընտրեի։ Սա փոխում է ամեն ինչ, ասաց քննիչը, հավաքելով պլանշետը։ Սա ուղղակի ապացույց է, վտանգի մեջ թողնել, պատահարի վայրից փախուստ, այստեղ մի ամբողջ փունջ է։ Մենք համարներով կգտնենք մեքենայի տիրոջը, դա դժվար չէ։ Մոտ ժամանակներս սպասեք նորությունների։ Նա գնաց, իսկ ես զգացի, որ եւս մի քար ընկավ հոգուցս։ Հիմա դա արդեն պարզապես իմ խոսքը չէր ընդդեմ նրանց ստի։ Հիմա կային անհերքելի փաստեր։ Ես շարունակում էի բուժումս։ Ոտքս դեռ ցավում էր, բայց բժիշկներն ասում էին, որ դինամիկան դրական է։ Ամեն օր ինձ մոտ էր գալիս Արթուրը։ Նա թարմ թերթեր էր բերում, մրգեր, ուղղակի նստում ու զրուցում էր հետս, պատմում էր իր ուսման մասին, ճարտարագետ նավաշինարար դառնալու երազանքի մասին։ Նրա մեջ կար հենց այն առողջ, իրական էներգիան, որը ես այդպես էլ չտեսա իմ որդու մեջ։ Նա պարզ ընտանիքից էր, ծնողները գործարանում էին աշխատում, ու նա չէր ամաչում դրանից։ Նա հպարտանում էր նրանցով։ Գիտեք, ասաց նա մի օր, երբ տեսա, թե ինչպես այն մարդը ձեզ հարվածեց, դե ձեր ակնոցին, մտածեցի, որ այդպես չպետք է լինի։ Չի կարելի այդպես վարվել մարդկանց հետ, մանավանդ տարեցների։
Դու լավ տղա ես, Արթուր, ասացի ես։ Քեզնից ոչ միայն լավ ջարդարագետ կստացվի, այլև լավ մարդ։ Իսկ դա ավելի կարևոր է։ Ես որոշեցի, որ անպայման կօգնեմ նրան։ Երբ այս ամենը վերջանա, ես կվճարեմ նրա ուսման համար, գուցե եւ ոչ միայն նրա։ Մարինայի անվան բարեգործական հիմնադրամ ստեղծելու միտքը, որը կօգներ չունևոր ընտանիքների տաղանդավոր երեխաներին, հենց այդ ժամանակ ծագեց գլխումս, ու այդ միտքը ջերմացնում էր ինձ։ Այդ ընթացքում քաղաքում իսկական դրամա էր ծավալվում։ Քննիչը պահեց խոստումը։ Դավիթի մեքենայի նկատմամբ հետախուզում հայտարարվեց։ 2 օր անց նրանց կանգնեցրին ճանապարհային ոստիկանության անցակետում։ Ղեկին Քրիստինան էր։ Նա փորձում էր սկանդալ սարքել, գոռում էր, թե իրենք հարգված մարդիկ են, որ սա սխալմունք է, բայց ոստիկաններն անդրդվելի էին։ Մեքենան տարան Տուգանային հրապարակ, որպես իրեղեն ապացույց։ Դավիթին ու Քրիստինային տարան բաժին հարցաքննության։ Սուրենը այդ մասին պատմեց ինձ հեռախոսով։ Ամեն ինչ հերքում են, Գրիգոր։ Ասում են այդ երեկո տանն են եղել, իսկ մեքենան փախցրել են։ Ստում են առանց ամաչելու։ Թող ստեն, ասացի ես։ Մենք տեսանյութն ունենք։ Ունենք, քննիչը ցույց է տվել նրանց։ Ասում են Դավիթը, երբ իրեն տեսել է էկրանին, կանաչել է, բայց մեկ է պնդում է, թե մոնտաժ է, իսկ կինն ընդհանրապես հիստերիայի մեջ է ընկել։ Իսկ հետո առերեսումն է։ Քննիչն ուզում է, որ դու նրանց ճանաչես։ Պատրաստ ես։ Ես մտածեցի, նորից տեսնել նրանց, նայել նրանց աչքերին այն ամենից հետո, ինչ պատահել էր։ Պատրաստ եմ, ասացի ես։ Երբ, վաղը չէ մյուս օրը, քեզ հիվանդանոցից հատուկ մեքենայով կբերեն։ Այդ 2 օրը ամենաերկարն էին։ Ես պատրաստվում էի այդ հանդիպմանը, ինչպես վերջին մարտի։ Գլխումս պտտում էի նրանց դեմքերը, խոսքերը։ Փորձում էի հասկանալ, ինչ կզգամ, երբ տեսնեմ նրանց։ Ատելություն, արհամարհանք, թե խղճահարություն։ Բայց երբ ինձ անվասայլակով ներս բերեցին քննիչի սենյակ, ես ոչինչ չզգացի, միայն սառը դատարկություն։ Նրանք նստած էին դիմացը, իրենց փաստաբանի հետ։ Դավիթը նիհարել էր, գունատվել։ Աչքերի տակ սև շրջանակներ էին գոյացել։ Քրիստինան առանց դիմահարդարման էր, պարզ սվիտերով, ու նման էր ծեծված շան։ Նա աչքերը չէր բարձրացնում, իսկ Դավիթը նա նայում էր ինձ, իմ գիպսին, սայլակին, ու նրա հայացքում ես առաջին անգամ տեսա ոչ թե վախ կամ բարկություն, այլ շփոթմունք։ Ասես նա միայն հիմա սկսեց հասկանալ, թե ինչ է արել։ Գրիգոր, սկսեց քննիչը, դուք ճանաչում եք այս մարդկանց։ Այո, ասացի ես հանգիստ ձայնով, սա իմ որդին է, Դավիթը, եւ նրա կինը Քրիստինան։ Սրանք այն մարդիկ են, ովքեր մեքենայով հարվածել են ձեզ։ Այո, սա ձեր որդին էր, ով դուրս եկավ մեքենայից, մոտեցավ ձեզ ու գնաց, առանց օգնություն ցույց տալու։ Այո, Դավիթը ցնցվեց։ Պապ, շշնջաց նա, փաստաբանն իսկույն լռեցրեց նրան, իսկ ես նայում էի ուղիղ նրա աչքերին։ Նա չդիմացավ այդ հայացքին, գլուխը կախեց։ Ես հասկացա, որ նրան կոտրել էր ոչ թե բանտը կամ քննությունը, նրան կոտրել էր իմ հանգիստությունը։ Այն, որ ես չէի գոռում, չէի մեղադրում, չէի անիծում, ես ուղղակի փաստերն էի ասում, ու դա ավելի սարսափելի էր, քան ցանկացած ճիչ։ Առերեսումը շուտ ավարտվեց։ Նրանց տարան, իսկ ես հիվանդանաց վերադառնալիս մտածում էի, որ արդարադատությունը միայն դատարանի դատավճիռը չէ։ Երբեմն դա պարզապես հայացք է։ Հայացք, որի մեջ մարդը տեսնում է իր իրական դեմքը, ու այդ դատավճիռը նա կայացնում է ինքն իրեն։ Փլուզումը արագ էր ու աղմկոտ։ Առերեսումից հետո Դավիթին ու Քրիստինային պաշտոնական մեղադրանք առաջադրվեց։ Նրանց փաստաբանը, որին վարձել էին Քրիստինայի վերջին ժամացույցի վաճառքից ստացված փողերով, փորձում էր հասնել չհեռանալու մասին ստորագրության, բայց քննիչը, ունենալով տեսանյութն ու իմ ցուցմունքները, պնդեց կալանքի տակ վերցնելը։ Դատերանը նրան սատարեց։ Մինչև դատը մի քանի ամիս մեկուսարանում անցկացնելու հեռանկարը վերջնականապես կոտրեց նրանց։ Նրանց ձերբակալության լուրը տարածվեց իրենց շրջապատում կայծակնային արագությամբ։ Նրանք, ովքեր դեռ երեկ նրանց հետ շամպայն էին խմում ու հիանում նրանց հաջողությամբ, հիմա փախչում էին նրանց անունից ինչպես շանտախտից։ Քրիստինայի բլոգը լցվեց չարախինդ մեկնաբանություններով։ Նրա ընկերուհիները գրառումներ էին անում այն մասին, թե որքան կարևոր է լինել ազնիվ եւ թե ինչպես են իրենք միշտ զգացել այդ զույգի կեղծիքը։ Նրանց աշխարհը, որ կառուցված էր նախանձի ու աչքակապության վրա, կերավ իրենց։ Դավիթին տեղավորեցին մի խցում, Քրիստինային մյուս։ Բաժանված պատով, զրկված միմյանց աջակցությունից, նրանք մնացին մենակ իրենց վախի հետ։ Ու վախն արեց այն, ինչ չկարողացան անել ոչ քննիչը, ոչ փաստաբանները։ Այն ստիպեց նրանց խոսել։ Առաջինը կոտրվեց Քրիստինան։
Մեկ շաբաթ անց նա հանդիպում պահանջեց քննիչի հետ ու սկսեց ցուցմունք տալ։ Սուրենը, ով իր աղբյուրներն ուներ, պատմեց ինձ. նա ամեն ինչ գցում է Դավիթի վրա Գրիգոր։ Ասում է, որ հենց նա էր ղեկին, որ հենց նա է որոշել փախչել, իսկ ինքը շոկի մեջ էր, վախենում էր նրանից, չէր կարող ոչինչ անել, փորձում է իրեն զոհ ձևացնել։ Սպասելի էր, ասացի ես։ Նա միշտ էլ կարողացել է պատասխանատվությունը ուրիշի վրա գցել, բայց դա դեռ ամենը չէ։ Նա պատմել է նրանց ֆինանսական խնդիրների, պարտքերի մասին ու այն մասին, որ իրենք հույս ունեին քո ժառանգության վրա։ Ժառանգության ես դառեցի ցաղեցի։ Նրանք նույնիսկ չգիտեին, որ ժառանգելու բան չկա։ Ես ամեն ինչ փոխանցել եմ հիմնադրամին։ Հիմա կիմանան, ասաց Սուրենը։ Քննիչը սա կգցի գործին որպես շարժառիթ։ Դա կծանրացնի մեղադրանքը։ Երբ Դավիթին հայտնեցին կնոջ ցուցմունքների մասին, նա կատաղեց։ Նա հասկացավ, որ կինն իրեն դավաճանել է։ Այն դաշինքը, որն իրեն այնքան ամուր է թվում, փոշիացավ։ Նա նույնպես հարցաքննություն պահանջեց ու սկսեց պատմել իր տարբերակը։ Այո, ղեկին ինքն էր, այո, ինքն է փախել, բայց իր խոսքերով դա պնդել էր Քրիստինան։ Հենց նա էր գոռում, գնացինք այստեղից, խնդիրներ կունենանք։ Հենց նա էր հորինել մեքենան փախցնելու պատմությունը։ Դավիթն իբրև թե աֆեկտի մեջ չէր հասկանում ինչ է անում, իսկ կինը մանիպուլյացիա էր ենթարկում նրան։ Նրանք խորտակում էին միմյանց, իրար վրա ցեղ շպրտելով, բացահայտելով իրենց բոլոր գաղտնիքները։ Քնդիչն ուղղակի արձանագրում էր։ Նրանց խաղաքարտե տնակը փլվում էր, ու նրանք իրենք էին հանում վերջին հենարանները։ Այդ ընթացքում ես լավանում էի։ Ինձ վերակենդանացման բաժնից տեղափոխեցին սովորական հիվանդասենյակ։ Գիպսը պետք է հանեին 2 ամսից։ Ես շատ էի կարդում, աշխատում էի նոութբուքով։ Արթուրը դեռ այցելում էր ինձ։ Ես պատմեցի նրան ուսման վճարը փակելու իմ որոշման մասին։ Նա երկար հրաժարվում էր, բայց ես պնդեցի։ Համարիր, որ սա իմ ներդրումն է, ասացի ես, ներդրում ազնվության մեջ։ Մի օր, երբ նստած էի պատուհանի մոտ ու նայում էի հիվանդանոցի բակին, ներս մտավ Սուրենը։ Նա շատ լուրջ տեսք ուներ։ Գրիգոր խոսելիք կա, ասաց նա։ Ինձ դիմել է Դավիթի փաստաբանը, նրանք գործարք են առաջարկում։ Էլ ինչ գործարք։ Նրանք պատրաստ են ամբողջությամբ ընդունել մեղքը, պատժի մեղմացման դիմաց, ու նրանք խնդրում են քո ներումը, ուզում են, որ դու հանդես գաս դատարանում ու խնդրես նրանց խիստ չպատժել։ Ասում են, որ զղջացել են։ Ես երկար լռեցի։ Զղջացել են։ Նրանք չզղջացին այն ժամանակ, երբ ինձ թողեցին մեռնելու ճանապարհին։ Նրանք զղջացին այն ժամանակ, երբ հասկացան, որ իրական ժամկետ է սպասվում։ Դա զղջում չէր, դա վախ էր։ Իսկ Քրիստինան, հարցրեցի ես։ Նա նույնպես պատրաստ է ամեն ինչի։ Նրա փաստաբանն արդեն հոգնեցրել է զանգերով։ Ես նայեցի Սուրենին։ Դու չէ՞ որ հասկանում ես, որ սա կրկես է։ Հասկանում եմ, գլխով արեց նա, բայց ըստ օրենքի քո դիրքորոշումը որպես տուժողի մեծ նշանակություն կունենա դատարանի համար։ Իմ դիրքորոշումն անփոփոխ է, ասացի ես հաստատակամ։ Նրանք պետք է պատասխան տան իրենց արածի համար օրենքի ողջ խստությամբ։ Ոչ մի գործարք, ոչ մի ներում։ Ես տեսա, թե ինչպես ընկերոջս աչքերում հարգանք հայտնվեց։ Այդպես էլ կարծում էի, ասաց նա։ Ես կփոխանցեմ նրանց քո պատասխանը։ Այդ երեկոմ մենակ ննալով ես հանեցի պահարանից ջարդված բալերինայով տուփը։ Ես երկար նայում էի այդ 3 բեկորներին ու մտածում այն մասին, որ կան բաներ, որոնք սոսնձելն արդեն անհնար է, ու պետք էլ չէ, որովհետև երբեմն նոր բան կառուցելու համար պետք է մինչև վերջ քանդել հինը, ու ես պատրաստ էի գնալ մինչև վերջ։ Նրանց շխեղության աշխարհը, նրանց էլիտար հարևանները, նրանց թանկարժեք ռեստորանները, այս ամենը հիմա այնքան հեռու էր։ Հիմա նրանք նստած էին սառը խցերում, ու միակ բանը, որով զբաղված էին, սեփական կաշին փրկելն էր, նույնիսկ միմյանց դավաճանելու գնով։ Սա էր նրանց գլխավոր փլուզումը, ոչ թե փողի կորուստը, այլ վերջին բանի կորուստը, որ ունեին, իրենց միությանը։ Նրանք նույնքան միայնակ էին, որքան ես այն սարսափելի գիշերը։ Միայն թե ինձ առջևում սպասում էր նոր կյանք, իսկ նրանց հատուցման երկար տարիներ։ Դատը կայացավ 3 ամիս անց։ Այդ ժամանակ արդեն գիպսս հանել էին, ու ես կարողանում էի տեղաշարժվել ձեռնափայտով։ Ես պնդեցի, որ անձամբ ներկա լինեմ նիստին։ Ես պետք է նայեի նրանց աչքերին վերջին անգամ, ոչ թե նրանց տառապանքը տեսնելու, այլ վերջնական կետը դնելու համար։ Դատարանի դահլիճը փոքր էր ու տոտ։ Ես նստեցի տուժողների նստարանին, կողքիս Սուրենն էր։ Մեղադրյալների աթոռին նստած էին նրանք, Դավիթն ու Քրիստինան։ Նրանք նույնիսկ չէին նայում իրար։ Այս ամիսների ընթացքում նրանք վերածվել էին թշնամիների։ Դավիթը սարսափելի տեսք ուներ,
նիհարել էր, գունատվել, մազերի մեջ ջերմակ էր հայտնվել։ Թանկարժեք կոստյումին փոխարինել էր բանտային համազգեստը։ Քրիստինան նույնպես փոխվել էր։ Երբեմնի խնամված գեղեցկուհուց հետք էլ չկար։ Նա նստած էր կուզեկուզ ու ներվային քաշքշում էր թևքի եզրը։ Գործընթացը երկար չտևեց։ Ապացույցների բազան երկաթյա էր՝ տեսագրություն, վկաների ցուցմունքներ, ֆինանսական փաստաթղթեր։ Փաստաբանները փորձում էին ինչ-որ բան անել, խոսում էին աֆեկտի վիճակի մասին, հանգամանքների ճնշման, երիտասարդ տարիքի, բայց այդ ամենը խղճուկ էր հնչում։ Երբ դատավորը մեղադրյալներին վերջին խոսքի իրավունք տվեց, առաջինը բարձրացավ Քրիստինան։ Նա լաց էր լինում, ասում էր, որ զղջում է, որ վատ կին ու հարս է եղել, որ ներում է խնդրում։ Բայց նրա արցունքները կեղծ էին։ Նա լաց էր լինում ոչ թե արածի համար, այլ իր փչացած կյանքի։ Հետո բարձրացավ Դավիթը։ Նա երկար լռեց, նայելով հատակին։ Հետո բարձրացրեց աչքերն իմ կողմն ու ես նրանց մեջ նոր բան տեսա։ Ոչ թե վախ կամ շփոթմունք, այլ գիտակցում, խորը, դառը գիտակցում այն անդունդի, որի մեջ ինքն ընկել էր։ Ես, սկսեց նա, ու ձայնը դողաց։ Ես ներում չեմ խնդրում, որովհետև այն, ինչ ես արել եմ, ներել չի կարելի։ Ես ուղղակի ուզում եմ ասել. «Պապ, ես ամեն ինչ հասկացա, շատ ուշ, բայց հասկացա։ Ես տոր ու վախկոտ մարդ էի, ու ես արժանի եմ պատժի»։ Նա նստեց ու դահլիճում լռություն տիրեց։ Այդ լռությունն ավելի սարսափելի էր, քան ցանկացած ճիչ։ Այդ պահին ես առաջին անգամ այս ողջ ընթացքում զգացի ոչ թե դատարկություն, այլ ցավ, խուլ, մղկտացող ցավ այս կոտրված մարդու համար, ով ժամանակին իմ որդին էր։ Դատավորը կարդաց դատավճիռը։ Այն խիստ էր, բայց արդար։ Դավիթը ստացավ 7 տարի ազատազրկում, Քրիստինան 5։ Նրանց կալանավորեցին հենց դատարանի դահլիճում։ Երբ նրանց տանում էին, Դավիթը շրջվեց ու եւս մեկ անգամ նայեց ինձ։ Նրա հայացքում անձայն աղերսանք կար, բայց ես աչքերս չթեքեցի։ Ես դիմացա այդ հայացքին։ Դա վերջին բանն էր, որ ես պետք է անեի նրա համար։ Ցույց տալ նրան, որ ես այստեղ եմ, որ ես ամեն ինչ տեսել եմ ու որ ես դիմացել եմ։ Մենք Սուրենի հետ դուրս եկանք դատարանի շենքից։ Դրսում պայծառ գարնանային արև էր։ Մարդիկ շտապում էին իրենց գործերով, ծիծաղում էին, զրուցում։ Կյանքը շարունակվում էր։ Դե ինչ վերջ Գրիգոր, ասաց Սուրենը, ծխախոտը վարելով։ Արդարությունը հաղթեց։ Այո, գլխով արեցի ես, բայց ուրախություն ինչու չկա։ Այն չպետք է լինի, ասաց նա։ Սա հաղթանակ չէ, սա անդամահատում է։ Ցավոտ է, բայց անհրաժեշտ, որպեսզի ողջ օրգանիզմը փրկվի։ Մենք լուր կանգնեցինք։ Ինչ ես անելու հետո, հարցրեց նա։ Ապրելու եմ, ասացի ես։ Ուղղակի ապրելու եմ, ես հիմա շատ գործեր ունեմ։ Ու դա ճշմարտություն էր։ Հաջորդ օրը ես հանդիպեցի Արթուրի հետ։ Ես նրան փոխանցեցի Նավաշինարարական ինստիտուտի ողջ կուրսի վճարման սերտիֆիկատը։ Նա չէր կարողանում հավատալ իր բախտին։ Նրա աչքերը փայլում էին, ու նայելով նրան, ես զգում էի, որ անում եմ ճիշտ բան։ Հետո ես զբաղվեցի որդուս ընկերությամբ։ Ավելի շուտ այն ամենով, ինչ մնացել էր դրանից։ Իմ ներդրումների հետ կանչից հետո այն սնանկացել էր, բայց կային ակտիվներ, գրասենյակ, տեխնիկա։ Ես ամեն ինչ վաճառեցի։ Ստացված գումարը, պարտքերը հանած, ես փոխանցեցի մի հատուկ հաշվեհամարի։ Դա հիմնադրամ էր թորնիկիս համար։ Նա կկարողանա ստանալ այդ գումարը միայն 25 տարեկան դառնալիս։ Ես վարձեցի պրոֆեսիոնալ իրավաբան, ով կկառավարի այդ միջոցները։ Այն բնակարանը, որտեղ ապրում էին Դավիթն ու Քրիստինան, ես նույնպես վաճառեցի։ Այն չափազանց մեծ էր ու օտար ինձ համար։ Այդ գումարով ես հիմնեցի կնոջս Մարինայի անվան բարեգործական հիմնադրամը։ Հիմնադրամ, որը կօգնի անապահով ընտանիքների տաղանդավոր երեխաներին ստանալ որակյալ կրթություն։ Այդ հիմնադրամի առաջին կրթաթոշակառուն դարձավ Արթուրը։ Ես վերադարձա իմ հին ու խաղաղ բնակարանը եւ տարիներ անց առաջին անգամ ինձ տանը զգացի։ Ես սկսեցի դասավորել Մարինայի իրերը, որոնք չէին համարձակվում դիպչել այսքան տարի։ Գտա նրա հին լուսանկարները, նամակները եւ լաց եղա։ Երկար ժամանակ անց ես ինձ թույլ տվեցի լաց լինել ոչ թե վշտից, այլ ազատագրումից։ Ես հանեցի ջարդված բալերինայով տուփը, գնեցի ճենապակ ու հատուկ սոսինջ, նուրբ վրձիններ ու սկսեցի այն հավաքել։ Դա երկար ու քրտնաջան աշխատանք էր։ Ձեռքերս դողում էին, բայց ես չէի հանձնվում։ Ես միացնում էի բեկորը բեկորին ու ամեն կպցրած կտորի հետ զգում էի, թե ինչպես է ներսումս ինչ-որ բան ամբողջանում, ինչպես է ցավը հեռանում, թողնելով միայն լուսավոր թղթրություն եւ իմաստություն։ Անցավ 2 տարի։ Կյանքը մտավ նոր ու հանդարտ հունի մեջ։ Ոտքս գրեթե լավացել էր։
Ես քայլում էի արդեն առանց ձեռնափայթի, միայն երբեմն էի կաղում, երբ եղանակը փոխվում էր։ Այդ կաղությունը դարձավ ինձ համար մշտական հիշեցում այն ամենի մասին, ինչ ես ապրեցի, բայց հիշեցում առանց դառնության։ Դա նման էր հին սպիի, որը վկայում է հաղթած մարտի մասին։ Ես շատ ժամանակ էի տրամադրում Մարինայի անվան հիմնադրամին։ Մենք գտանք ևս մի քանի տաղանդավոր երեխաների, եւ տեսնելով, թե ինչպես են նրանք աճում, ինչպես են բացվում նրանց ունակությունները, ինձ համար իսկական երջանկություն էր։ Դա իմ կյանքին նոր իմաստ տվեց։ Ես հաճախ էի տեսնում թոռնիկիս հետ։ Նրա ծնողների դատապարտվելուց հետո խնամակալությունը վերցրեց Քրիստինայի քույրը, մի պարզ ու ազնիվ կին, ով սարսափած էր իր քրոջ արարքից։ Նա չէր խոչընդոտում մեր շփմանը։ Մենք թոռնիկիս հետ գնում էինք ափամերձ զբոսայգի, նայում էինք նավերին հենց այն հեռադիտակով, որը ես ի վերջո նվիրեցի նրան։ Նա մեծանում էր որպես խելացի ու բարի տղա, եւ ես հույս ունեի, որ կկարողանամ նրան տալ այն, ինչ չկարողացա տալ որդուս՝ կյանքի ճիշտ արժեքները։ Դավիթից ես մի քանի նամակ ստացա գաղութից։ Դրանց մեջ չկային բողոքներ կամ խնդրանքներ։ Նա գրում էր այնտեղի իր կյանքի, աշխատանքի, կարդացած գրքերի մասին։ Նա գրում էր, որ շատ է մտածել, եւ ամեն նամակից զգացվում էր զղջումը, ոչ թե ձևական, այլ խորը տառապած։ Նա ներում էր խնդրում ոչ թե ինձնից, այլ մորից։ Գրում էր, որ ամեն օր խոսում է նրա հետ ու խնդրում ներել իրեն։ Ես չէի պատասխանում այդ նամակներին, դեռ պատրաստ չէի։ Հնարավոր է մի օր այդ օրը գա, բայց ոչ հիմա։ Քրիստինան չէր գրում։ Ասում էին, որ նա այնտեղ էր փորձում ինչ-որ ձևով դասավորվել, հովանավորներ գտնել, բայց նրա աշխարհը վերջնականապես փլվել էր, ու նա ստիպված էր առերեսվել այն իրականության հետ, որից ողջ կյանքում փախել էր։ Մի ամառային երեկո ես նստած էի խոհանոցում ու թե էի խմում։ Դարակի վրա Մարինայի մյուս արձանիկների կողքին կանգնած էր հենց այն Վալերինան։ Ես սոսնձել էի այն։ Կոտրված տեղերը գրեթե աննկատ էին։ Այն նորից ամբողջական էր, փխրուն, նրբագեղ, բայց ամուր, ինչպես հենց ինքը կյանքը։ Այդ երեկո ես մտածում էի այն մասին, թե ինչ է արդարությունը։ Դա վրեժ կամ պատիժ չէ։ Արդարությունն այն է, երբ ամեն ինչ իր տեղն է ընկնում, երբ սուտը դադարում է ճշմարտություն լինել, իսկ չարիքը չի մնում անպատիժ։ Երբ սարսափելի արարք կատարած մարդը մնում է մենակ իր հետևանքների հետ, ու այդ ճանապարհը նա պետք է անցնի ինքնուրույն։ Ես ավելի երջանիկ չդարձա։ Երջանկությունը մի բառ է ուրիշ աշխարից, այն աշխարից, որտեղ Մարինան ողջ է, որտեղ որդիս դավաճան չդարձավ։ Բայց ես ձեռք բերեցի մի այլ բան՝ խաղաղություն։ Խորը, գիտակցված խաղաղություն մի մարդու, ով անցել է դժոխքի միջով եւ դուրս է եկել այնտեղից չկորցնելով իրեն։ Ես հասկացա, որ մարդու կյանքի ամենակարևոր հենարանը ոչ թե փողն է կամ կարգավիճակը, այլ նրա խիղճը։ Ու քանի դեռ այն մաքուր է, մարդն անհաղթելի է։ Ես խմեցի թեյս, վեր կացա ու մոտեցա պատուհանին։ Այնտեղ իր կյանքով ապրում էր աղմկոտ քաղաքը։ Ու այդ քաղաքում ես գիտեի, որ դեռ շատ ցավ ու անարդարություն կա։ Բայց ես նաև գիտեի, որ այնտեղ կան Արթուրի պես տղաներ, կան բարի բուժքույրեր, կան ազնիվ քննիչներ եւ կան ինձ պես ծերունիներ, ովքեր մինչև վերջ հավատալու են, որ նույնիսկ ամենասարսափելի փլատակներից կարելի է հավաքել նոր կյանք։ Ոչ այնպիսին, ինչպիսին առաջ էր, այլ ուրիշ, բայց իրական։ Եթե իմ պատմությունը հասավ ձեր հոգուն, եթե այն ձեզ ստիպեց ինչ-որ բանի մասին մտածել, ուրեմն ես այն իզուր չպատմեցի։ Խնդրում եմ կիսվեք ձեր մտքերով մեկնաբանություններում։ Ինձ համար կարևոր կլինի դրանք կարդալ։ Պահպանեք ձեզ եւ ձեր հարազատներին։ Եվ հիշեք, որ ամենամութ գիշերը միշտ լուսաբացից առաջ է լինում։ Շնորհակալություն դիտման համար։